Շատ դաժան եղավ պատերազմը քո եւ քո ընտանիքի համար։ Կոսեցիր զույգ եղբորդ։ Չի պատկերացնում, որ կարամ առած աղբորդիս ես մենակ մնա էլի։ Կարծես թե քիսով չար։ Հա, չի պատկերացնում։ Որ այդ մեյի հետ է եթում։ Ինչ անում էի միասին էի կանում։ Ես առած աղբորդի էի կանում։ Իմ հետ չեմ պատկերացնում էլի, որ կողոշի չեմ հավատում։ Ասում ես ոնց էլի առանց իրանց էս մնում։ Դիմանում։ Չեմ պատկերացնում։ Ում հետ ես քիսում։ Զգացմունքներդ որ չխեղդի քեզ ամենը։ Որ ասեմ ոչ մեկին ու մետ քիսը։ Ինչ լու մեր աղբորս հետ էի սաղանում։ Որտեղ էի թում ես։ Մենակ եմ, էլ կարելի ասած մենակ եմ մնում, էլ ես մենակ եմ ես։ Մարդ չկա որ հետը քիսում եմ, բան։ Դժվար է քեզ շատ։ Դժվար է, հա։ Չեմ կարում։ Շատ արցախցիներ անկախ ամենից այդ պատերազմի օրերին ուղղակի լքեցին Արցախով եկան Երևան։ Ես որ ոմանք մինչև վերջ մնացին ու պայքարեցին։ Հա։ Այդ հանգամանքին ինչպես ես նայում որպես արցախցի։ Որոշում կայացեցիք տղայի շիրիմը տեղափոխել։ Տեղափոխել ամսի 3-ին նորակորել եք գյուղում, հետո որոշում ռուսների օգնությամբ Ստեփան Աջերտի մեր կառավարությունից օգնել են MCS-ի օգնությամբ մնացել եք համեմել Երևանում օգնել։ Տարիներ առաջ կյանք ծառացել են այդ ձեր կինը։ Իմ կողմից ճիշտ է նայել, որ կռվել են, չեն փախել, պայքարել են, ինչքան կարողացել են։ Թող գա գոներիզների, գա ռեկներիզների, ճիշտ է նայել, որ չեն փախել, կռվել են, ոչով էչ։ Որպես հայ իրաց մարդկությունը արել են, իրար ազգի, իրար տան համար, իրար հողի համար, իրար ջրի համար։ Հերոս տղերքը մեր, ելանված ուխի մեր, զովել չկա տղեր, կրվի ժամի։ Ադրուցի Գառնիկ և Գագիկ Միրզախանյանները զույգ եղբայրներ են։ Միասին էլ բանակ էին զորակոչվել։ Նրանց մայրը տարիներ առաջ է մահացել, և միակողմանի ծնողազուրկ լինելը հաշվի առնելով տղաներն իրենց իսկ բնակավայրին մոտ տարածքում էին ծառայում։ Երկուսով գնացին հայրենիքի պարտքը տալու, սակայն Գագիկը վերադարձավ մենակ։ Վերջին պատերազմը խլեց եղբայրներից Գառնիկի կյանքը, իսկ Գագիկից առողջությունը։ Գագիկի ստացած վնասվածքները բազմաթիվ են։ Բեկորները զգալի վնաս են հասցրել որովայնի շրջանում։ Աղիքներն ու միզապարկն են շատ տուժել։ Վիրահատություններով այդ խնդիրները փորձել են կարգավորել։ Միզապարկին հատուկ իմպլանտ են տեղադրել և տղային բնականոն կյանքի վերադարձրել։ Վիրահատել են նաև աղիներն ու կույրավին։ Ստացած վնասվածքները այսքանով չեն սահմանափակվում։ Նստատեղի հատվածը նույնպես վնասվել է ու լուրջ վիրահատության ենթարկվել։ Ընտանիքը 5 հոգուց է բաղկացած, ոչ ոք չի աշխատում։ Գագիկի առողջական խնդիրները լուծելու համար դեռևս Երևանում են ապրում։ Սկզբում վարձով են բնակվել, հետո ֆինանսական խնդիրներ են առաջ եկել և պետության աջակցությամբ նրանք տեղափոխվել են Նորք Վանրաշում գտնվող հյուրատներից մեկը։ Հայրը երրորդ կարգի հաշմանդամություն ունի, աշխատունակ չէ։ Քարոյա պատերազմի ժամանակ էլ տան ավագ որդին է վիրավորվել, առաջին կարգի հաշմանդամություն ունի։ Վերջերս էլ գխում բարորակ ուռուցք են հայտնաբերել ու այնպիսի տեղում, որ վիրահատությունը հնարավոր է միայն արտասահմանում։ Ընտանիքը Գագիկի մեծ եղբոր առողջական խնդիրները ևս լուծել չի կարողանում, ֆինանսական բացակայության պատճառով։ Միրզախանյանները կորցրել են ամեն ինչ. Արցախի իրենց գյուղում 3 տուն, մեքենա ու շատ անասուններ ունեին, զբաղվել են անասնապահությամբ և հողագործությամբ։ Հիմա այդ ամենը թշնամուն է մնացել։ Գյուղը լքելիս անգամ անձնական փաստաթղթեր չեն հասցրել իրենց հետ վերցնել։ Հիմա մի երազանք ունեն, առողջական խնդիրները շուտ կարգավորեն ու վերադառնան Արցախ։ Ողջույն հարգելի հայրենակիցներ, դուք Արգան բլոգի YouTube-ի անալիքում եք դիտում եք մեր հերոս տղերք հաղորդաշարը։ Մինչ Միրզախանյանների հետ իմ հանդիպման մանրամասները ներկայացնելը, անպայման լայքեք տեսանյութը, որ այն հնարավորինս լայն տարածում ունենա։ Ինչպես նաև բաժանորդագրվեք իմ YouTube-ի անալիքին, եթե դա դեռ չեք արել։ Խորին հարգանքս ու շնորհակալությունս հայտնում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր անհատական աջակցություն են ցուցաբերում զինվորներին։ Հատուկ շնորհակալություն եմ հայտնում հաղորդման գլխավոր հովանավոր և աջակից Դիանա Սիմոնյանին, ով մեր կողքին է հաղորդման առաջին օրվանից։ Զինվորնա։ Հա։ Բարև, ախպեր, ո՞նց ես։ Չէ։ Ինչ ես կարում քայլես։ Որսում եք ցավես բռնեմ, լա։ Հա։ Հիմա լավ ես։ Պապարկել եմ էլի։ Ոչ շուն։ Լավ է, այն էլ լավ է, հաշվես։ Հա, ուժեղ տղա ես։ Մի խոսքով նորմալ ամեն ինչ։ Ոչ շուն։ Հա։ Գագիկ ջան, ո՞նց ես։ Ոչ շելի։
անկախ այն մեծ դժվարությանը, որ ստիպված եղար անցնելը, ժպտում ես, դա շատ կարևոր է, այդքանից հետո ժպտալը իրական կարևոր է, ու ուժեղության մասին է խոսում։ Շատ դաժան եղավ պատերազմը քո և քո ընտանիքի համար, կոսեցիր զույգ եղբորդ, ում հետ ծառայում էիք, խնդրում սկսենք ամենասկզբից, լավ, որտեղ էիք բնակվում, ոնց հայտնվեցիք Երևանի հյուրանոցներից մեկում, որտեղ վիրավորում ստացար և ինչպես զոհվեց եղբայրդ, խնդրում եմ անմասն ներկայացնես։ Ցածրուց եմ, Մեսթալա գյուղից, 19 թվականի ամառը ես ու աղբայրս զորակոչվել ենք ծառայության, Ցածրուց էինք ծառայում, մի տարի եկամիս ծառայել եմ, ուտենց կարիվը ամս 26-ին տունն էի, կարիվը սկսեց, ռոտնի զանգեց, ասեց արել, մի օրով տունն էի, զանգեց ասեց արի, 27-ի հարավոտը իմ մեծ աղբայրս ինձ ու աղբորս տարավ թողեց Ցածրուց, գնացիկ մի անգամի տարան պոստեր, կարախանբալու էինք, ընդե մի երկու երկու հանգիստ էր, դրանից հետո ուժ եղացավ, դաժը բլիժնի բոյ եք մտել, ես կարվել եք, բլիժնի բոյում աղբայրս վիավորվել դեմից, ոտից, այս դիմադրել է, էլի կարվել եք միջև վերջ, դու նրա հետ էիր, հա, ես ու աղբայրս միասին էինք պոստերում, այդ վերջում սնեա թխպին մի քիչ մոտիկ պայթեց, աղբայրս տեղում մահացավ, ես էլ վիավորվեցի, գիտակցությունս կորցրել եմ, մի անգամից տարան Ստեփանակերտ, ընդե պահին մի քիչ, դրանից հետո տարան Երևան, ընդե մի անգամից վիրահատեցին էլի։ Կորցնել հարազատ եղբորը, այն էլ զույգ եղբորը, զույգերի կապվածությունը փոքր այլ է իրականում, այսինքն քո աչքի առաջ մահացավ։ Հա, հենց կողոս է աղբյուրս, որ մահացավ։ Այդ պահ հիշում ես։ Չէ, չեմ կարող հիշել։ Գիտակցությունդ կորցրել ես։ Հա, մամետի տակ գիտակցությունս կորցրել եմ, հետո եմ իմացել։ Այսինք դե վիրավորվեցի, դրա համար գիտակցությունդ կորցրեցի, թե ուղղակի այդ ապրումներից։ Չէ, որ սնեա դխփեց, որ վիրավորվել եմ։ Ինձ դու ինչ վիրավորում ստացար։ Ես որովայնս էլի աղիքս մտել ա փորիս մեջ ասկոկես, ոտենց էլ աղիքս հանել էին, հաստաղիքս ես տեղադրել են, մեկ ես ձերս մեջ եմ միատ ասկոկա մտել, ես հատ ձերս ուրած էր, ես կապտած, բայց իմի ծովոք սրտի անցել է էլի, բայց էլա միատ ձերս մեջ ասկոկ են, հետի պիտի վիրահատեն, միատ մեջ կես հետևնա, հետել պիտի հանել, ես ոտուս է, ես կանտեղ ես կտրել են, կարբան են գցել, բայց ուշի սաղ ասկոկ եք հա ոտուս, ձերս բանս, դեղ կա, հա, այդ չեն ասեմ հանելու են ինչ են։ Չէ, հետի հանել են սաղ, ես հետ է ուսելի միատ ասկոկա մտել, էլի նորից վիրահատել են, մի երկու երկ անգամ վիրահատել են էլի, ասա մեկ է պիտի գնամ էլ ձերս մեկ են, մեջքս պիտի վիրահատեն, ցավում ա չեմ կարում, դե ես ձաղ ձերս էլ է որ չեմ կարում։ Բայց ուժեղ ես, այն դժվար վիճակը որ անցել ես, ես կազդուրմ անթացնել հաստատ կանցնես, ինչպես հայտնվեցիք Երևանում, այսինքն ձեր գյուղը հիմա ես ձերն ասա, երեկ տուն երկու ավտո թողել ենք դե, եկ էլ ստե, ես ամսի մեկ իմ որ վիրավորվել եմ, երեկ տուն գյուղում ձերն էր, հա, ընտանիքում քանի անդամ եք, 5 հոգի ենք, տեղափոխվեցի Երևան, հա, ուզում եք մնալ Երևանում, թե ոնց է պլանները։ Չէ, Ստեփանակերտ եք գնալու, ստե ինչքան տան ստե կմնանք, ստեղից հետո ուզում եք եթանք Ղարաբաղ մնանք։ Կացյունը անվճար ամեն դեպքում։ Հա, Ստեփանակերտ եք ուզում եթանք մնանք։ Կակ, ես գիտեմ, որ դժվար է եղել նաև միշտ պատերազմը, մահացել էր մայրդ 15 թվականը, ընտանիքում այսինքն 4 անդամ էիք երեխա, հա, 4 աղբեր էինք, երկու քուր, 6 երեխա էիք այսինքն, ես աղբերս եմ մահացավ, մի երեք աղբերով ենք, ես մնացածը որտեղ են, ինչով ես զբաղվում, քուրս Ստեփանակերտ ամնում ամուսնացած է, երեք երեխա ունի Ստեփանակերտ ամնում, ես մի քուրս մոտուս ամնում իր երեխու հետ, ինքը մի աղբերս տեղ ամնում մոտուս ամնում, դասին բոլոր տեստեղ է կարելի ասել, բացի քուրիկից, բացի քուրիկից մեկ էլ մեծ աղբորից, մեծ աղբոր, մեծ եղբայրը, մեծ եղբայրս ընդեղ ամնում, ընդեղ, ես իմ իժանքն է էլի, ես ամենից փոքր ես ու աղբերս ենք,
Ay, et kafatıcını buraya sosumun zıgak bayneri miçevorlinuma. Batıvın sesler aslında. Çünkü arası mesela zahpur şeyi karmeli. Şeyi patkiyasın o kadar ama zahpur şeyi ses minak mına eli. Karces tek ki savçar. Ha, şeyi patkiyasın. Üretim iyi ayeti yetim. İnşanım iyi miyasın iyi kanım. Mesela zahpur şeyi karmeli. Մեջը պատկերացնում եմ, որ գողոշի չեմ հավատում։ Ասում ես ոնց մելի առանց իր ասես մնում։ Դիմանում չեմ պատկերացնում։ Ո՞ւմ հետ է սկսվում։ Զգացմունքները դու որ չխեղդի քեզ ամեն։ Որ ասեմ ոչ մեկին ու մեծ քսի։ Ինչը լումեր ախորս հետ է իսանում։ Ու դեռ այդ մինիս։ Մենակ եմ, մենակ ալի ասած մենակ եմ մնում, ելիս ես մենակ եմ ես։ Մարջկա որ հետ է քսում բան։ Դժվար է շատ։ Դժվար է, հա։ Չեմ կարում։ Հարազախ փոշ դժվար չեմ կարում։ Ինչ էի խոսում պատերազմի այդ օրերին, մավանից առաջ, ինչ էի ցրխոսում։ Ես իմ ախպի։ Ինչ թեմաներ եք, ինչ պլաններ ունեիք միասին։ Ասում եմ հաղթելու ենք։ Գանք, ապրետ միջև ծառայում ենք, ասենք ծառայությունը բրցնելու ենք։ Միասին մտնելու եք էլի նորից ծառայության պայմանագրային, տես հադուրություն ծառայինք էլի, այնց հետ որ պսակվենք, տես... Ինկերի հի ուներ? Հա, ուներ, ես էլ ուներ? Հա... Են տաղից? Հա, հադուրությի, ենց էլի, տեն երազակներ ունենք էլի ես ու աղբերս, երազակներ ընգավ ջուր ինչ անեն։ Այս ընթացքում ոնց է, անծանոթ մարդիկ գալիս են, ուշադրություն դարձնում են, քեզ այցելում են, ոնց է վիճակը։ Չէ, այդ ինձ աղբյուրը ոչ մեկ չի գալիս, ով գա աղբյուրը ոչ մեկ չի գալիս մոտս։ Սենց ով ունեմ, ստե մենակ եմ, էլ ստե ով եմ ճանաչում ես, ոչ մեկին։ Այսինքն Երևան քեզ մենակ ես զգում։ Հա, էլի, մենակ եմ։ Ուզում ես գնալ Արցախ։ Դա Արցախ, Ստեփանակերտ։ Չէ, չէ, լայեմ Հողոսը, էլի։ Հայաստանը կոմ չես համարը։ Ես չի որ ստի վատն աղբեր, չի մասում չէ, չեմ կարմանամ։ Լավա վատի չէ, բայց Հարաբաղ եմ էլի ուզում, մեր հողունա, մեր ջուրունա։ Նեղ եմ ուզում էթ համանամ։ Հանկախ ամեն ինչից շատ արցախցիներ պատերազմից հետո եկան և հաստատվեցին Հայաստանում և կարծես թե շատ հարմարված ապրում են, ոնց հասկանում եմ դու դեռ չես համակերպվել և ուզում ես վերադառնալ Արցախ։ Հա, դեռ եմ ուզում էթ համ։ Առաջկա պլաններ ինչպիսին ամեն դեպքում կաստրումից հետո, որովհետև չնայած դառը վշտին, չնայած դժվարությանը, պետք է դու կարողանաս ուժ գտնել քեզ մեջ եւ առաջ շարժվես, չէ՞, եւ ապրել կյանքը նաեւ եղբորդ փոխարեն, դա շատ կարևոր եւ արժանապատիվ ապրել։ Առաջկա պլանը այդ ինչպիսին են բուժումից հետո։ Բուժումից հետո ես հիմա լատեն չգիտեմ էլի ախպեր։ Ես չեմ գործի մի չարելու, բայց ես ցանը գործի մի բաբշե չեմ կանալու նեմ ես։ Հայր աշխատում է, աշխատում էր Արցախում։ Պապաս, չէ, չէ աշխատում, պապաս 92-ականին թվականին վիրավորվել է, այտենց էլի։ Ինչ վիրավորը։ Սնա դխփել ասես բուշկեն։ Աշխատում եք, չէ՞ այսինքն։ Չէ, ինքը չէր աշխատում բաբշե։ Այտենց էլի։ Ես կանհամես չլինի, հա, այդ կերտցան հարցը ոնց էր լուծվում, այսինքն բազմազավակ ընտանիքը ինչ-որ չապով, ով էր աշխատում, դուք էիք աշխատում, ոնց էր։ Գյուղատնտեսության։ Անկախ ամենից այնտեղ պետք է վարձակալության բնակարան վերցրի, չէ՞ ոնց հասկացա։ Հիմի վերցրազան դե ամեն ամիս 50,000 մի փող ենք տալիս։ Ընդդեմ պիտի եթակ մնանք էլի։ Այսինքն արդեն վերցրած է, ուղիղ չեք։ Արդեն վերցրած, հա։ Մենք սպասում ենք մի քանի օրից կեթանք էլ ընդդեմ մնանք։ Իս տղաների մարտնակությունը ինչպեսին էր այդ օրերին զինվորների։ Լավ էր, ախպեր, ուժեղ էին սա։ Ուրախ, ասում հաղթելու ենք էլի։ Չէի պատկերացնում էլի, թե կպարտվեինք մենք։ Հայը ուժեղ էր միշտ։ Իսկ ինչն է պատճառը, որ պարտվեցինք ըստ քեզ։ Դե իրանք ուժեղ էին պատրաստված, տենց էլի։
Հակերն կավելի զոր են։ Հա, իհեն պատրաստված են դրա համար։ Գագիկ ինչպեսին է, ինչպես էս ընդնում են փաստը, որը անկախ ամենից չնայած մի քիչ ամոթալի է, բայց կա, որ շատ արցախցիներ անկախ ամենից այդ պատերազմի օրերին ուղղակի լքեցին Արցախով եկան Երևան։ Այս ոմանք մինչև վերջ մնացին ու պայքարեցին։ Հա։ Այդ հանգամանքը ինչպես էս նայում որպես արցախցի։ Ես հիմա ախպեր Կարծում եմ արցախցի տեսակը ոչ էլ պայքարել, կռվել, չէ՞։ Եվ ինձ համար ես ուզում եմ, որ հենց արցախցի իրական տեսակը դա մնա։ Համաձայն ես։ Համաձայն եմ։ Ձեզ նման տղերքը պետք է արտացոլեն որպես իրական արցախցի, ովքեր ոչ էլ մնացին, ովքեր կյանք զոհաբերեցին։ Եվ ովքեր ուղղակի պաշտպանեցին հենց հայրենիքը, հենց այն հայրենիքը, որտեղ իրենք ապրում են։ Ճիշտ հասկացիր, որովհետև բոլորինս էր իհարկե։ Բոլորիս հողերն էր, դա բոլորիս հայրենիքն էր, բայց առավել եւս ձերն էր, որովհետեւ դուք այնտեղ ապրում եք, չէ՞։ Եվ կարծում եմ հենց արցախցին պետք է մնար, յուրաքանչյուր արցախցի պետք է մնար ու միջավայր պայքարեր։ Դա առաջին հերթին է։ Ինչևից է, կարծում եմ, երբ որ այդ մղձավանջի միջից կարողանում ես զարթնել ու հասկանալ, որ կենթանի ես մնացել հրաշքով կամ ուղակի, պետք է հասկանաս առաքելությունը որն է, որ ապրում ես։ Ինչո՞ պետք է զբաղվես եւ որն է ինքիսա թողած գործը, որի համար ապրում ես։ Եվ այս ընթացքում բնականաբար մենք է կփորձենք ինչ որ չափով մեր հաղորդման շրջանակներ օգտակար լինել, ու ոչ թե ինչ որ օգնություն, այլ չգիտեմ, ուղղակի աջակցել, որովհետեւ դուք այնտեղ եք բոլորիս փոխարեն ու բոլորիս համար։ Եվ յուրաքանչյուր հայի, անկախ նրանից թե նա Արցախում է բնակվում, Հայաստանում, հա, այդ առանջատումները ընդհանրապես ինչի մասնա խոսքը։ Ոչնայ սկսել են առանջատումներ անել Արցախից, Հայաստանից, այս տիպի ինչ որ բան։ Ես հա միգուցե եւ մի քիչ կոպիտ անջում, բայց իրականում կա այդ հանգամանքը եւ պետք է դա մասին նաեւ խոսել։ Կապչունի ինքը Ամերիկայում ա թե որտեղ հայ ա, եւ յուրաքանչյուր հայի նպատակն է զինվորի կողքին լինել եւ զինվորներին ռոպե շատ ոտքի կանգնեցնել, համաձայն ես։ Համաձայն։ Եվ խնդրում եմ, սրանից հետո կլինի մեր միջոցով, թե ուղղակի, հա, մեր ռեպորտաժից անկախ ինչ որ մեկը, երբ որ կփորձի ուղղակի իր աջակցությունը քեզ ցուցաբերի, այդ ամեն ինչը դուն կանես որպես հենց աջակցություն, ոչ թե օգնություն։ Ձեզ նման տղերքը չունեն օգնության կարիք։ Ձեզ ուղղակի պետք է այս ընթացքում ավելի շատ ուշադրություն դարձնել, շնորհակալ լինել եւ փորձել ռոպե շատ ոտքի կանգնեցնել։ Եվ հնարավորինս հաճելի հիշողություններ պարգևել, որ այդ մղձավանջը ուղղակի անհնարին է մոռանալ բնականաբար, բայց կոնե ծրվել։ Հոգեբանական վիճակդ ի՞նչ է տապում։ Ի՞նչ վիճակում ես հիմա։ Մի ոչ չէլ, որ ցավերի կարել ախպեր։ Իս հոգեբանական։ Հոգեբանակը լավ է։ Մտքերով դեռ այնտեղ ես, թե արդեն։ Հա, դի ալիբոմը չեմ կարող մոռանալ ախպեր։ Երբորը թիշողություններ։ Հա, չեմ կարող մոռանալ։ Ուզում եմ մի տարի անցնի, երկու տարի անցնի, չեմ կարող մոռանալ։ Գիշերները յազնես տեսնում։ Հա։ Թե ախպեր ես, թե ինգեներ ես։ Երաս գալիս ա քեզ։ Հա, ասա գալիս են, ախպեր, չեմ կարող մոռանալ։ Դի չես կարը, մենակ ես չես սա մնացած ախպեր զինվորերը։ Ով որ տեսել ա, ոչ մեկ չեն կարող մոռանալ։ Սա մոռանալի բան չէ, որ սա մոռանան։ Եղբայրը հողարկավորվել էր ձեր գյուղում։ Մեր գյուղում, հա։ Այնուհետև տեղափոխվել է Երևանը, որովհետև գյուղը անցավ նրանց կազմի մեջ։ Հա։ Այսինքն ժամանակ տրամադրվեց այդ գործողությունը կատարելու համար։ Հա, լի պապան։ Հասրեցիք։ Հա։ Որովհետև հասրես ընդդեմից հանի էլի։ Հիմա Երևանում հանգչում եղբայրը։ Հա, ամդեղա։ Անկախ ամենից ես համոզված եմ, որ լավագույն հիշողություններն են քեզ հետ մնացել եղբորից։ Եվ կարծում եմ քո արժանապատիվ կյանքը եւ քո հաղթանակները կյանքում երկնքում նրան շատ են ուրախացնելու։ Եվ դու այստեղ երկրի վրա պետք է ապրես նաեւ նրա փոխարեն։ Գիտես, ափսոսանք այդ վիճակները միշտ ալ լինելու։ Միշտ։ Դու դա գիտես, հա՞։ Այդ էմոցիաները մենակ եսի հետ սեփական մնալը, հա, բայց անկախ ամենից պետք է ապրել։ Պետք է ապրել ու ապրել նաև նրա փոխարեն, նա չապրած տարիները փոխարեն, հա։ Եվ կարծում եմ նա դեռ երկնքից շատ ավարտանում է քեզ։ Հոստանում ես։ Հոստանում եմ։ Գագի ջան, խոսեցի բարի մարդկանցից, խոսեցի աջակցություններից եւ խոսեցի
են մարդկանցից, ովքեր ուղակի ուշադիր են զինվորների նկատմամբ, ովքեր դեռ հարսանիքներին ժամերով հրավարություններ չեն կազմակերպում, ովքեր նայում են զինվորների տեսանյութերը ու արտասում են ամբողջ աշխարհից, ովքեր չեն մոռացել, որ մի քանի ամիս առաջ ընդամենը մեր երկրում պատերազմ էր և եկան հազարավոր զոհեր և ավելի շատ վիրավորներ։ Փոքրիկ ֆոնդ ենք ստացել և փորձում ենք ամեն զինվորին այցելելիս դրամական նվեր փոխանցել։ Խնդրում եմ դա որպես նվեր ընդունել և շնորհակալություն եմ հայտնում բոլոր բարձր մարդկանց, ովքեր դեռ հայ են, ովքեր դեռ մտածում են զինվորների մասին և ովքեր ամբողջ գիշեր, ամբողջ օրը զանգում են, չգիտեմ, ինձ ու հետաքրքրում են զինվորների որպիսությամբ։ Ես խորին շնորհակալություն սուարգանքս եմ հայտնում նաև հաղորդման գլխավոր հովանավոր և աջակից Դիանա Սիմոնյանին, որի շնորհիվ մեր հաղորդումը շատ երկար կյանք է ունենում և այս կարևոր հաղորդումը իրականում ավելի շատ զինվորների է կարող ներկայացնել։ Եվ Գագի ջան, եթե դեմ չես, կփորձեմ նրանց փոխանցած նվերը փոխանցել քեզ և մեր բոլորի անունից մի հատ կամնավ նվեր կառնես կամ ես ընթացքում հաստատ ծախսեր շատ են, ինչ որ մի տեղ կարող ես օգտագործել և ուրախ կլինենք, որ ինչ-որ բան ուղղակի օգտակար լինեն քեզ, լավ։ Գագի ջան, խնդրում եմ ընդունիր բոլորիս կողմից այս նվերը և իհարկե շատ չնչին է այն ամենի համար, որ դիմաց, որ արել եք և ոչ մի գումար չի կարա դրա դիմաց փոխատույց լինել, կոպիտ ասես, բայց նվազագույնն է, որ կարող ենք անել։ Ես շնորհակալություն եմ հայտնում քեզ, որ այդքան արի ես, այդքան խիզախ ես, ես նայություն եմ խնդրում, որ բոլորիս անունից, որ ստիպված ես եղել դժողքի միջով անցնել։ Ես նայություն եմ խնդրում նաև բոլոր այն մարդկանց փոխարեն, ովքեր անտարբեր են, թե տորին էին անտարբեր, թե հիմա էին անտարբեր, և կարծում եմ դրական այնքան շատ կլինի, որ այդ անտարբեր մարդիկ ուղղակի կկորեն այդ դրական մարդկանց մեջ, լավ։ Մեր հաղորդման շրջանակներում մենք զրույց ենք ունենում նաև ընտանիքի անդամների հետ, եթե դեմ չես, հայտի կմիանա մեր խոսակցյանը։ Պարոն Ռաջիկը զինվորի հայրն է և բնականաբար այն վիշտը, որի մասին խոսում էինք, ձեզ համար շատ դժվար կորցնել որդուն, իսկ մյուս որդին վիրավորը, նու փառկացրու տղան կապակինվի, ուժեղ տղա է ինքը, բայց զինվորին կորցնելը, այդ վիճակները հաղթահարելը, դա իրականում մեզ տղամարդկությունը պահանջում։ Ոնց է կարողանում ես ընթացքում բացակայությունը տղայի, ոնց է ապրում առհասարակ, ոնց է փորձում այդ նրա բացակայությունը լրացնել։ Բացակայությունը լրացնելու բան չկա, ինքանը պիտի հարմարվիս այդ վիշտին ապրիս սրետ, ինչ հենց հայնիք համար ագրասը կրվել մահացել, նես մին վատ բան չի արել, գողություն չի արել, մարդ չի սպանել, և իրան տղամարդկություն, իրան մարդկությունը դիմադրել է, կրվել է հակառակորդի հետ, վիրավորվել, մահացել։ Թողել եք ձեր հայրենի տունը, հողը և ցավոք սրտի այդ հայրենի հողը ու տունը էլ մեր կազմը չի, այնտեղ լրիվ ուրիշ ազգության մարդիկ են, այո, թշնամիներն են, դա էլ մի կողմից ահարված։ Դե ի՞նչ անես, մի հայ ազգի ճակատագիր է դա, ի՞նչ անես, հավտան։ Տասնիկ թվականի ես մուշով այսօր հայությունը միլիավոր չի տեսնում։ Ոչ, ում կասեցիք տղայի շիրիմը տեղափոխել։ Տեղափոխել եմ, ամսի երեքը նողակորել եք գյուղում, հետո ոչմ ռուսների օգնությամբ Ստեփանակերտի մեր կառավարությունից օգնել են, MCS-ի օգնությամբ մնացել եք համեմել Երևանում նողակորել։ Հաջող վերաբերել եք իտել եմ մեզ բանը, թուրքերին լա գերեզմանը քանդած, սա գերեզման չի կա, նես որ ոնց որ այրապորտ լինացմա, մի կերպորտ շահել են երեխեքին բերել։ Պղծում են այսինքն գերեզմանները։ Դուք ինքներդ մասնակցել եք պատերազմի մասնակից եք։ Հա, 15-ից շուրջ թիվը մասնակցել եմ, երկու անգամ վիրավորվել, 92-ի մարտակերտ մեկ էլ
գարախանբալ երեխեքը որտեղ էր վիրավորվել, մահացել նույնտեղ էս վիրավորվել։ Նույնտեղում։ Հա, հակառակորդի ոչմ տանկով խփել են, հողի մեջ փաթաթել։ Շատ ուժեղ կրիվ էր այդ օրը։ Նույնտեղ էլ երեխեքն վիրավորվել, մահացել գարլիկը։ Այդ գարախանբալու ալխալու տեղն այ առաջնագծում դե։ Նույն դեպքը է տեղ եղել։ Ամսի մեկին 4 մաս կես երեխա մահացել է եւ վիրավորվել։ Իսկ ո՞նց է մահացել, ով ասեց։ Զանգել են, որ ոչ մի երեխան վիրավորա շուտ եկեք։ Թե ձեն լսել եմ, թե վագոնալա, թե բժիկները լավ ասել են վիրավորալ, անձատել եմ անտապավ տուն նստել, գնացի Ստեփան այդ հետ, տեսել են մահացած։ Խոս, չկարոմ թե խոսել։ Սա ասես, ոմ ու բանը պատատված։ Գագիկի մասն է խոսքը։ Գագիկ, հա։ Իսկ Գառնիկի մաման լուրը։ Ինքն ասել։ Գագոն ասել է, հետո վատացել է։ Բան սկորոնը կսել բերել Երևան։ Իսկ ես գնացել եմ մորգում, չեմ ճարել, առավոտը եկել եմ ամսի երկուսին, իմ աղբորս հետ, իմ աղբորս տղերանց հետ եկել եմ ճարել, տարել, գյուղ ամսի երեքին հողակավորել, գերեզմանից եկել տուն, ավտոն նստել, ընկերոջս ավտոն նստել եկել Երևան։ Հետո ամսի 22-ին լսել եմ, որ թուրքը գյուղը վերցրել են։ Հետո հետ գնացիք, այդ ամենը չկազմակերպեցիք, փորձեցիք։ Հետո կազմակերպել եք, ասում այլ մարդկանց օգնությամբ երեխան բերել եք։ Մերակ մեր երեխան չէի մեր, ոչմ 4 դիակ եք գյուղում հանել, սկրաններով հասած բերել Երևան, Երևան։ Տարիներ առաջ կյանքի հեռացել են նաև ձեր կինը։ 12 թվին եղբայրը մահացել է, ստրեսից արյուն են կաղնել, ոսկորոտը չի աշխատել։ Ոչմի ինչքան 3 տարի վերել եմ Երևան, արյունաբանակը 8-րդ հիվանդանոց, ինչքան արել եք, չէ կարված, 3 տարուց ավել չէ կարված է պայել մահացել է, 15 թվին, օկտեմբերի 17-ի մահացել է։ Այսինքն բացակայություն մեծացնել, ամբողջ պատասխանությունը միայն ձեր ուսերին էր մնացել։ Եկ լես եմ գալ, եկ լե հարմարված, թե կուզ գնորջուս կորստից հետո եկ լե հարմարված, ոչ մապր եմ գլեմ ես համարի։ Հնա տունը կա, թե կա յուր հոշում, վատ շապր եմ գլել, նորմալ ապր եմ գլել, դու կարիվը սկսեց ամեն ինչ։ Ինչ եք պատրաստում անել։ Ուզում եմ գնամ Ստեփանակերտում ապրեմ, ուրիշ տեղ չկա, դե հադրութարայանում թուքերի ձերն է, դե վարձով տամանամ եք հանտեսնեմ եսին։ Ձեր տունը դսարքեք նորից, երևի թե նորից փորձեք այնտեղ հաստատվել։ Դե մենակ Ստեփանակերտում կամ այն մոտիկ գյուղարանքն է, կամ պիտի փողոլինի մին տուն առնես, կամ էլ պիտի վարձով մնաս, կամ գյուղում, կամ Ստեփանակերտում, հետա դեզ եսին։ Մոչով տեստեք ինչ հալինում, թե հադրութ հետ կտան, թե ոշմի դեզ հույսով ապրեք, մոչով տեստեք ինչ կլինի դա, ուրիշ տարբերակ չկա։ Ստեղ չի հնարավոր է, թե կուզենա, ոչ մնում եք, բայց չես կարա Սարգյան կստեղ մնաց, ինչ որ ինչ ուղակ։ Ես անի մաս եմ գտում սե ապրել։ Ստեփան աջեր, ուզում եմ գնամ վարան մոր հետ, երեք էքսել ինձ հետ, ինձ նման մի ձև եք մտածում, բոլոր Ղարաբաղ ուզում գնամ։ Ենա մեզ դաղաս, մաշնակ դաղաս ուզման մտնի բանակը հորից, դե ջոկատներ կալի, որ գուտ մեն դիրքերը։ Դե մեզ դաղաս էլ առաջի կարքի հաշվան թամա, չի կարում աշխատ։ Ամսի 20-ին կամ 21-ին պիտի վիրահատվին։ Պիտի գուլոխը նայի պիտի վիրահատվի։ Ասենքան էլ պատերազմը հետ տեվանքով է։ 2007 թվին Ծարայության դիվեսայանները վիրավորվել։ Ծառայության ժամանակով իրավ 2007 թվականին։ Հարվածը ստացել, հետո կամաց-կամաց երկու տարի վեճացրել է, տեսեք, մի բան է չլի։ Վերել եք հիվանդանոց, ոչմ պետությունը թոշական նշանակել վայինի, զինվորականի։ Դենցերին ապրեմ, առաջի կարգի հաշվան թեմա։ Իսկ հիմա բուժումը շարունակվում է, պարբերաբար գնում է հիվանդանոց, հա՞։ Չէ, հիմա ստեղ էլ ոչմ գնացել Ստեփանակերտ, հետո պիտի ամս 20-ին, ամս 19-ին պիտի գնամ բերեմ,
Naşlı Gizli. Gagik'i mi aslında? Ha, Gagik'i. Gagik'i de artan en alev parçası. Gagik'i. İrem bir kişi bitip ayrı burası. Şarjım ne çani, ban çani, amel işçik oranı mutlu deniz. Kamas kamas, nızveli var. Esnekli heda. Bu işin içeriz. İzmanıma ձեզ համբերություն մաղթել։ Ես չգիտեմ, նման իրավիճակներում ինչ կարելի ասել, որովհետև ինչ էլ ասես, դա գլոբ բարեր է։ Բոլոր զոհվածների, զնողներին, հարազատներին համբերություն եմ ցանկանում պիդմանան էտա։ Ոչ մեկ չի ուզում իր երեխան մահանալ, վիրավորվի, չանշակատագիրա։ Մա պայքարա, կռիվա պիտի կռվես, կամ պիտի փախնես, կամ պիտի կռվես, վիրավորվես, մեռես։ Համբերություն ձեզ, հարիություն, կամք, չգիտեմ, որովհետև իրական գործը շատ անդառնալի է, և պետք է սա գլխով ուղղակի գիտակցել, որ ոչինչ չեն կարող փոխել։ Ես այն իրավիճակն է ցավոք սրտի, որ ոչինչ հետ բերել չեն կարող և ոչինչ չեն կարող փոխել։ Իհարկե երիտասարդի կյանքը ուղղակի նու կարծես թե նա զրկվեց ապրելու իրավունքից, անհայրենիքի և անմահների ցանկում գրանցեց իր անունը։ Իմ կողմից ճիշտ է նայել, որ կռվել են, չեն փախել, պայքարել են, ինչքան կարողացել են։ Թող գագոներիզների, գարեկներիզների ճիշտ է նայել, որ չեն փախել, կռվել են, ոչ ոչ։ Որպես հայ իրաց մարդկությունը արել են, իրար ազգի, իրար տան համար, իրար հողի համար, իրար ջրի համար։ Ես հպարտ եմ։ Բոլորս ինձ անձով հպարտ և ուղղակի ուզում եմ մաղթել բոլորիս խաղաղություն։ Այլևս նմանատիպ… Խաղաղությունն է, Կրոջենի մեղքը մեր ժողովրդը, մեր Ղարաբաղ ստացած մի ծեղծակի մեր հայ ժողովրդն է դա։ Ինչպես էտա, ճակատագիրա։ Խաղաղությունը մաղթում բոլորիս։ Շնորհակալություն, որ ձեզ համար շատ դժվար թեմաներից խոսեցիք։ Շատ շնորհակալ եմ, Կապրիս։ Ներողություն եմ խնդրում, եթե ստիպված եղա քիշել ինչ-որ վիճակներ, ինչ-որ մտքերի եկաք, որը ձեզ համար շատ ցավոտը համոզված են։ Բայց անկախ ամենից կարծում եմ, մարդիկ պետք է իմանան ցանկացած հերոսի սխրագործության մասին, նաև այն տղաների, ովքեր ուղղակի կյանքը չխնայեցին։ Եվ ես ինձ իմ առաջ պարտք եմ համարում և նպատակ եմ դրել բոլոր կենդանի հերոսներին, միգուցե հետո նաև նահատակված հերոսներին ուղղակի ծանոթացնել մարդկանց, որպեսզի բոլորս ամեն օր ուղղակի շնորհակալ լինենք այդ տղաներին, որ այսօր գոնե ունենք այն, ինչ ունենք։ Արգելի հետևորդներ, դուք Արգան բլոգի YouTube անալիքում եք, դիտում եք մեր հերոս տղերքը հաղորդաշարը։ Մենք սովորաբար այցելում ենք զինվորների բնակարաններ, բայց ցավոք սրտի Գագիկ Միրզախանյանի բնակարանը մնացել է Ադրբեջանի կազմում, այն տարածքում, որտեղ բնակվում էին, այսօր դա այլևս մերը չէ և զինվորն իր ընտանիքի ժամանակավոր տեղափոխվել է Երևանի հյուրանոցներից մեկում և փորձում է այս ընթացքում ուղղակի հասկանալ, թե հաջորդ քայլը որն է։ Լայքեք տեսանյութը, որպեսզի մեր հերոսների մասին ավելի շատ մարդիկ իմանան և տեսանյութը նաևինս տարածվի, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի նոր թողարկումներ առաջինը դիտեք։ Իսկ մեզ բոլորիս խաղությունը մաղթում, լավ մնացեք, կանդուբենք շատ շուտով, որպեսզի բացահայտենք մեր հերթական հերոսին։ Վերջ։ Հերոս տղերքը մեր, ելանված ուխի մեր, զովել չկա տղեր, կռվի ժամին։